Ne yapıyorsunuz? Steril ha, bancarırın. Pomidor çöğü yarı. Çöğü, pomidorun da gülü bakışır. Eskiden mi pastörün boları Rusya'dan mı Ukrayna'ya mı ne? Artadır bu. Angliya'dan elka. Öyle ne koyun Angliya'dan? Treasure ha? İnşallah ben tarbiyeyim et günleri. Bana kış nikotinle. Ha, ne yapmış mı çak etme kelle? Hiç zorun değil normal ya. Şimdi az önce kase gerek zorun gerek var belli normal. Ha, evet tabii. Evet abi. Hiç kanar? Evet abi, hiç kanar. Ne kadar? Ne treasure tutun? Garır. Garır. Nersin? Ne çarşı? Ne çarşı çıkıdım. Ne karım var ya ne drama. Bir bu arada bir daha karasın. Kıtav hattı sizin. Zu. Nere pe matron arar? Zoom. Ne çarşı tas ota? 420 lira. 600. 600. Kamaçı çıkar, kamaç maçın. Ha, ar. İrekne doyduk. Ne çok pek şey. Yine kavrayın olsun duram. Kamaç matzum. Gerek. Evet. Ha. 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 Ընդուկ պոպոկ չունեք? Ձեր վերջացել եմ։ Այ։ Այսօր կոնֆետները։ Ահա։
Pastırman ինչ արժի։ Չես կարծում 6100, 9600, 8000։ Ինչ տարբեր գներ են։ Այս բաշխման քիչ են տարբեր գները։ Ինչպես։ Գները քիչ են տարբեր, ինչո՞ւ է պայմանավորված։ Ամեն մի ֆիրմա իր գինն ունի։ Այդ որակի վրա ազդում ա՞, թե որակի ֆիրմայի գինն ա։ Հիմա դուք հարցում եք ասում եք դառնա տեղական ինքը, մալա բոլոր կերպարները դեպի մեջ։ Ձեր կարծիքով։ Ես չգիտեմ, ո՞նց համ են սարի ֆինոնա թեքը։ Չնայած Հայաստան, 22000 Ախտամար 11950 Ախտամարը 10 տարեկան է 5 աստանին 5480 կես լիտրանոցի Ընտիրը կես լիտրանոցը 8550 Տանգացել ընտիրը, նիվախ 7000 էր Ես էլ առաղները 6000 Ապսալյուտը ինչ կանա 05-ը 4380 Լավ է, եղավ երևի։ Եղավ է երշիկը։ Հա։ Եկա կարա։ Շնորհակալություն։ Էս էր մերը։ Հա։ Մի անգամ էլ չտեղ դերը։ 17,700 Այսքան հավաքեցինք, վերեցինք տուն։ Անահիտի սիրած մասն է ես։ Չսիրած։ Ճակարակը չսիրած մասն։ Սաղ պտի տեղավորի են փոքր ծառնարանի մեջ։ Դե լավ մնաք։ Ժամանակին չարանք շատ մեծ։ Ստեսին ձեզ։ Այսօր ժամանակ չեմ ունենալու նկարելու։ Ոկե։